Hanun hor yevort vo yevok vuin serpo amen. Yerketsek diarın yerk nor zayniv tsntsutyam. Sireli parebasht hayortik. Nor dar vo seminen kanknats. Ye mer hokinera letsunen urakhutyamb yev hrjvankov. Kanzi kachk kidaktsenk vor nor darin Աստուծո բարգևն է մեզի շնորհված։ Անցնող դարին վերարժևորելու բահն ու առիթ ունեցանք։ Դեսնելու թե անցնող 365 օրերու ընթացքը ինչպիսին եղավ մեր կյանքի մեջ։ Վերարժևորումի ենթարկել է հետոսագայն, մենք բոլորս Խոստում գդարեցինք Աստծուն, որ քալիք տարին 2014 թվականը Հիսուսի ծննդյամբ նվիրականացած մի դարձնենք առավել օրհնյալ դարիմը, առավել փառքավաճ դարիմը մեր ընտանիքներու համար, մեր համայնքներու համար, մեր թեմական կյանքերս Մեր հայրենիքի համար եւ այս օրդնյալ երկրին համար Մարդուն կյանքը սիրելի բարեբաշտ հայորդիկ ուրիշ բան չէ եթե ոչ Աստուծո հետ հոգևոր ճանապարհորդությունը Ճանապարհորդության այս ընթացքը հաջող գարցանակրի նաեւ թերություններ մարդուն կողմէ տկարություններ Մեզ մի յուրաքանչյուրի գոմե, բայց փառք ամենագալին Աստուծո, որ իր անսահման սիրով եւ օրհնություններով ուք անգամ եւս օրհնելու մեզ մի յուրաքանչյուրը, մեզ շնորելով նոր դարին, որը կպայմանավորվի Հիսուսի ծնունդով։ Ինչքան օրհնված պիտի զգանք յուրաքանչյուրս, որ մեզ մի ամեն մեկուն կյանքը Գնվիրակորձվի, գհրաշակորձվի Աստծո սիրով եւ իմաստությամբ։ Եվ ինչքան իրական է նաեւ այն պատգամը, որ հոգելույս վազգեն առաջին սրբազնակույն կաթողիկոսը արդասանած է ասելով. Թարնանք նոր արշալույսի ջարդարաբեդը։ Այս բարերու մեջ մենք պիտի գտնենք նաեւ Ուղին մեր կյանքի, ճանապարհը մեր կյանքի, այս բարերում մեջ պիտի գտնենք նաև համոզումն ու հավատամքը Աստվածաբարգև մեր կյանքին, որպեսզի ամեն մեկ դարի, ամեն օր, ամեն ժամ և ամեն վայրկյանը մեր կյանքին դարձնենք Աստծո փառքը հյուսո դարի, օր, ժամ և վայրկյան։ Մարդու քերակույն արակելություն եւ նպատակն է քայլել դեպի Աստված։ Դեպի Աստված տանող ճանապարհորդության ընթացքին միայն մենք կկարողանանք նաեւ մեր կյանքը ընձայափերել մարդկության փառոր կյանքին համար։ Յուրաքանչյուր մարդ արարած իր մեջ ունի նաեւ Աստվածայինի ճարակայթումը այդ գիտակցությամբ Մենք պիտի նաև մեր կյանքը բարձրացնենք առաստված, ապրելով խոնար կյանքը, որբեսի այդ խոնարության մեջ մենք կարողանանք նաև դեսնել իմաստը կյանքին, բայց այդ խոնարության մեջ նաև դեսնելու պատկերը Քրիստոսի, որ երկինքեն երկիր իջավ և մեզի տվավ խոնարության մեծագույն դասը, սիրելի բարեբաշտ հայորդիկ։ Նոր դարին սկսեք աղոտկով։ Նոր դարին թող թարնա նաև ձեզ մեր յուրաքանչյուրի համար հրաշալի առիթմը նորոգելու ձեր մեջ հավատքի կյանքը։ Երգեցեք դյարն երկ նոր ձայնի ծնծությամբ։ Նոր երկ պիտի դարձնենք քալիք տարին Աստվածաբարգև մեր կյանքի մեջ։ Ծնծությամբ պիտի լեցնենք և իմաստավորենք նաև մեր կյանքը։ Մեր հոգևոր կյանքը իսպաս տնելով Աստծո սուրբ սեղանին, մեր սուրբ եկեղեցու,
Մայր Հայաստանին, Մայրաթոր Սուրբ Էջմիածնին, մեր ազգի զավակաց եւ նորահաս սերունդներու դասյարակությանը, քրիստոնեական դասյարակությանը ի խնդիր։ Թող Աստված օրհնե յուրաքանչյուրիդ կյանքը, յուրաքանչյուր հայ օջախ, թող Աստծո սեր եւ օրհնությունը դառնա նաեւ բսակը յուրաքանչյուրիս կյանքին։ Ձեզ բոլորին կմաղթենք բարի դարի, օրհնյալ դարի, շնորհավոր լա ձեր բոլորի նոր դարին, այժմ եւ միշտ եւ ավիդյանս ավիդենից, ամեն։